նկատել եք, չէ՞, մի հատ սենց սերուցք կա, մասսա, զզվելի, էլի նողկալի, նախկին իշխանությունների ժամանակ ոնց ամենատարբեր կալիբրի իշխանականների նկարների տակ էին քոմենտ գրում, նկարները այսպես ասած լայք ու լավում եւ այլն եւ այլն, հետո հեղափոխության ժամանակ պայքարում այդ մարդկանց դեմ նույն, ոնց ասեմ, էնտուզիազմով էլ նույն բանը անում են հիմիկվա իշխանականների հետ։ Ու ամենավատը նա է, որ վաղը մյուս օրը, երբ որ իշխանությունը կփոխվի ու Նիկոլի ամենաողերիմ հակառակորդները կգան իշխանության, ենթադրենք մի հատ ինչ-որ X ուժ կգա, որը ոչ նախկինների հետ կապ ունի, ոչ ներկաների հետ կապ ունի, այս նույն մասսան, այս չգիտեմ ինչ էլ ասեմ, այս թրիքը, իրոք էլի թրիքը, նույն ձևի ընկնելու են էլի այդ նույն նոր իշխանականների հետ, իսկ բան չի փոխվելու, էլի նույն ձևի լայք են, լավ են, էլի գովերգ են եւ այլն եւ այլն։ Մոտավորապես Արծրուն Հովհաննիսյան վիճակներ էլի պատկերացրեք։